Բարյարև սիրելի հայեր, այսօր օգոստոսի 2-ն 2023 թվականի եւ իմ օրացույցով Մերկուրի օրը։ Հիշեցնեմ պարզապես, որ երեք արդեն տեղի ունեցել Լիալուսինը գիշերը ժամը 21:32-ին եւ հիմա մենք փաստացի գտնվում ենք մարող լուսնի ազդեցության ներքո։ Եվ դա կտևի մինչեւ օգոստոսի 16-ը, քանզի հենց այդ օրը տեղի կունենա Նորա լուսինը։ Ես ունեմ անդրադառնալ իմ կանխատեսումներին առ այն, որ Արցախում իրավիճակը պետք է փոխվեր դեպի լավը, սակայն մենք տեսնում ենք, որ այն կիսով չափ է կատարվել, այսինքն Հայաստանից ուղարկված ֆուրերը, որոնք սննդամթերք էին տեղափոխում Արցախ, մնացել են ճանապարհին չկարողանալով մտնել, հասնել իր նպատակակետին կամ մտնել Արցախ։ Եվ այսպես հարց է առաջանում. ինչու հիմա, եթե կարելի է շատ ավելի վաղ, քանզի Արցախի ժողովուրդը վաղուց էր այդ ծանր վիճակում։ Միգուցե սցենարի շոուն հիմա պետք է տեղի ունենար, ով գիտի։ Ինչևէ, մի պա շեղվելով, նախ ես ասեմ, որ իմ մյուս կանխատեսումը, որ հուլիսի 21-ից օգոստոսի 22-ը այդ ժամանակահատվածում ինչ երևույթներ կլինեն, աղետներ կլինեն, հրդեհներ եւ այլն, այդ ամենը ես տեղադրել եմ իմ Facebook-յան էջում, եւ որպեսզի հիմա ժամանակ չծախսեմ, դու կարող եք մտնել նայել, կամ միգուցե արդեն շատերը ինֆորմացված են, թե ինչ է տեղ ունենում երկրում, հրդեհները ուղակի կուլ են տալիս։ Այդ ամենը դուք արդեն հավանաբար գիտեք։ Եվ հիմա ուզում եմ նշել, որ երբ Թուրքիայում տեղի ունեցավ երկրաշարժը, ուրեմն տոննաներով Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը տոննաներով սննդամթերք որպես օգնություն Հայաստանից տեղափոխեց Թուրքիա, եւ դա այն դեպքում, երբ Գյումրիում տեղ ունեցավ երկրաշարժը, այդ ժամանակ հայերին ուղարկեցին աղբ, մեղմ ասած, ուր մնաց փրկարարներ ուղարկեին, բայց մեր թուրք կառավարությունը, որի մասին բազմիցս նշել են, որ մենք գտնվում ենք թուրքաջհուդների ձեռքին, պատանդ գերի ենք մենք, իրենք սննդամթերքից բացի ուղարկեցին նաև հայ փրկարարների, եւ որպեսզի ժողովուրդը չընդվզի, անմիջապես գործի դրվեցին ֆեյքերը, ասելով, որ թուրք ժողովուրդը ինչ մեղք ունի եւ մենք իրենց նման չենք, որ մարդուն դժբախտության մեջ թողնեն, կամ ինչ որ, կամ այսպիսի մի բան, ինչ որ մի հայտնի դերասան շատ բարձր է գնահատել հայերի այդ քայլը, որ թուրքերն իրենց ցեղասպանել են, բայց այսօր, կամ երկրաշարժ եղավ, բայց այսօր թուրքերը գտնվում են այդ վատ վիճակում, երկրաշարժ եղել, մարդիկ են մահանում, ամենուր դիակներ են, եւ հանկարծ հայերը այդ ամենը մեծահոգ են, այդ ամենը ուրեմն անտեսելով իրենք գնում են օգնելու, ստոննաներով սննդամներ մթերք են տեղափոխում։ Եվ իհարկե այս ամենը արվում է լոկ այն բանի համար, որ ժողովուրդը չխոչընդոտեր այդ պրոցեսին, ասենք փակեր ֆուրերի ճանապարհը եւ իրենք չկարողանային գնային, անմիջապես դա արվեց, չնայած մեծ հաշվով, որ վերլուծում ես, ժողովուրդը կարծես թե ոչ էլ շարժվեց տեղից, ոչ էլ անհանգստացավ, որ ինչի տենց պիտի լինի, եւ նրանք ովքեր էլ միգուցե մտածում էին այդ թեմայի մասին, անմիջապես սկսեցին ֆեյքեր աշխատել այն արագությամբ, որ իրենք սկսեցին հոգեվիճակի վրա, մտածողության մտքի վրա ազդել, եւ մարդիկ, քանի որ հայը շատ խղճով է, այդպես ասեց, դե լավ, հիմա ինչ անենք, մարդիկ այդ վիճակի մեջ են, չնայած որ երբ դու օգնում ես այդ ժողովրդին, այդ ժողովրդի միջից ծոցից դուրս եկածած որցն է մեծանում, հետո դառնում զինվոր ու մորթում է հայի։ Այսպես իրան ժողովուրդը, երբ որ հային մորթում էին, ցեղասպանում էին, իրան ժողովուրդը չօգնեց, կանգներ, պաշտպաններ, ասել, այդ ինչ է կանում, մի սպանեք այս ժողովուրդի, ոչ կարելի մարդու սպանել, չէ, իրան ժողովուրդը նայում էր, բայց չգիտես ինչ է, մենք պիտի անենք, որովհետև մեր ղեկավարությունը թուրքաջհուդներ են, մենք իրենց ձեռքին ագենտներ են, կամ մենք իրենց ձեռքին գերի ենք, եւ դրա համար այս ամենը արվում է, իսկ հայը ցեղասպանվում է, ոչ մեկ չի օգնվում, եւ օգնում։ Եվ ես հիմա հենց այդ թեմային եմ ուզում անդրադառնալ։ Ես հիմա նստած նայում եմ կարտան, մտել եմ այդ էներգետիկ դաշտի մեջ, եւ ես տեսնում եմ, որ փաստացի ցույց է տրվում։ Տեսերքն ասում է, բացել եմ ես ճանապարհը, ոչ մի խնդիր չկա, այդ ամենը 1-ին եւ 2-ին, որ շատ արագ դա պիտի արվեր, ճանապարհներ բացվեր եւ հասներ սննդամթերքը, մտներ Արցախ,
ամեն ինչ նորմալ է։ Ես ձեզ ուզում եմ մեկնաբանեմ հետևյալ բանը, աստրոլոգիայում, մունդան աստրոլոգիայում, որը մի տարբերվում է, երբ անհատի համար ես կանխատեսում անում, դրանից անձնական կարծիքը ինքը շատ-շատ է տարբերվում։ Հիմա տեսեք ինչ է լինում։ Ցապիտի լիներ, բայց չի կատարվում։ Երբ եկեք հիշենք 2020 թվականը, երբ տեղ ունեցավ պատերազմը, այդ ժամանակ հետընթաց, մարսը հետընթաց վիճակում էր։ Ես ասացի, չի կարող լինել, ինձ համար անսպասելի, ես գիտեմ, որ պատերազմը լինելու է, ես դրա մասին ասել էի, բայց որ այն կլինի հետընթաց մարսի ժամանակ, դա հնարավոր չի, ընկերներ։ Եվ դա հենց 27-ին ես ասացի, որ այստեղ կա պայմանավորվածություն։ Եվ դա տարիներ հետո նոր բացահայտվեց, որ այո, իսկապես դավաճանություն կա եւ միջև կառավարությունը չփոխվի, մենք երբեք իրական պատկերը չենք ունենա, որքան էլ այսպես շոուներ կազմակերպեն, հարցակներ եւ այլն, եւ այլն, ինչպես կարող է մեղավոր կառավարությունը ինչ որ ճիշտ որոշումներ կայացնի կամ ճիշտ հարցակնություններ անի, նույնիսկ ծիծաղելի է։ Ինչևէ, եւ հիմա, բայց մենք տեսանք, որ կատարվեց հետընթաց մարսի ժամանակ, սկսեց պատերազմը, դավաճանություն էր, եւ հիմա մենք տեսնում ենք ասպեկտացիան, որ այսպիսի բան չի կարող լինել, կա շատ լավ ասպեկտացիա, բայց չգիտես ինչի չեն կարողանում մտնել ֆուրերը ներս, սննդամթերքը չի հասցում, այդ արդեն ասում է, որ ձեր կառավարությունն է, սա կարտան ասում, ես չեմ ասում, որ ձեր կառավարությունն է պայմանավորված, իրանք չեն էլ ուզում մտցնել, այս բանը այլապես ճանապարհը բաց է։ Հենց այսպեսի պատասխանա ինձ տալիս։ Եվ մենք տեսնում ենք, որ 1-ին, 2-ին ուրեմն դա պիտի բացվեր, եւ իհարկե 3-ին այստեղ ավելանում է, եւս մի լավ ասպեկտացիա, այստեղ արդեն զինվորականությունը, ղեկավարություն, զինվորականության ղեկավարություն, միգուցե այլազգ լինի, միգուցե այստեղ եւ իրենց օգնությունը։ Տեսեք, դա կա, հիմա միջև ամսի 5-ը ներառյալ, հիմա թե դա ինչպես կկատարվի, ես էլ արդեն ց արդեն անկանխատեսելի է, թե ինչպես են պայմանավորվել, ինչ են պայմանավորվել։ Գիտեք, որտեղ եթե բաց էին ճանապարհը մտնեին, այդպես անընդհատ իրենց ուղարկվի, ի վերջո հետո հարցը հանկարծ ինչ-որ այլ լուծում ստանա, նշանակում է, որ թուրքերի եւ այս պայմանավորվածությունը ղեկավարության հետ ջուրն են գնում ամբողջ աշխատանքը։ Այդպես դրա համար, որպեսի ջուրը չընկնի, իրանք այսպես ցույց են տալիս, որ մենք օգնում ենք, անհանգստանում ենք, չգիտես ինչին նոր հիշեցին, եւ ահա մենք այս վիճակը, ես ուզում եի սրա մասին անպայման բարձրաձայնել, որտեղ ես պատասխանատու եմ իմ կանխատեսությունների համար եւ բացատրեի, թե ինչ է լինում հետընթաց մարսի ժամանակ, պատերազմ չի լինում, եղավ պատերազմ, եւ հիմա այս ասպեկտացիան երկում է, այս իրականության դեպքում պիտի ամեն ինչ լավ լիներ, բայց չի լինում։ Այդ նշանակումա, որ ասում է ձեր ղեկավարությունը, նա ով ուղարկումա, նա էլ հենց խոչընդոտումա, միայն սա կարող եմ ասել, այն ինչ որ ցույց է տալիս կարտան, եւ մի թեմա էլ եւս անդրադառնամ, որ եթե քաղաքացուն իր հայրենիքից, իր հողի միջից թշնամին գողանում է եւ տանում է տվյալ երկրի ղեկավարությունը, ինքը պահանջում է, որ եթե դու հաջորդ իսկ օրը չվերադարձեցիր մեր քաղաքացուն, ես ուղղակի այստեղ տանկերով մենք կմտնենք, ճանապարհը կբացենք, որտեվ այդ ճանապարհի փակվածության հենց պատճառը դա էր, որ գողացել են մենք, այս ճանապարհը կբացենք, դուք այլևս մեզ չեք կարող խոչընդոտել, ձեր թուրք շներ, ասենց ձեր վրա եւ հենց տանկը կանցնի, սատկացնի ձեզ հողին հավասարացնելով, մենք ճանապարհը կբացենք եւ ֆորերը կմտնեն ներս, բայց մենք նման բան չենք տեսնում։ Եթե դա Իսրայելի ինչ որ մի քաղաքացի լիներ, հիմա իրենք ամբողջ աշխարհը խառնել էին իրար եւ կասեն, եթե չես տալիս, մենք ռմբակոծում ենք, մեկ էլ ճանապարհը բացում ենք եւ վերջ, մենք ստե չենք անում, որովհետեւ մեր ղեկավարությունը թուրք է, ընդհակառակը երբ թուրքը գալիս է այստեղ հային սպանում է, գերի են գնում իրենք, քանի որ այստեղ շատ լավ զարգացած է եւ կա արդեն իր ղեկավարն ունի հոգեբանական աջակցության, հոգեբանական աջակցություն է ցույց տրվում իրենց, հակցնում են, ուտացնում են, խմացնում են, ինչ որ բաներ են պատիվ տալիս, հետո ուղարկում են Թուրքիա։ Այ այսպես բան, ինձ որ հիմա երևի թե այնտեղ ասում ենք, որ դուք ընկնեք գերի, շատ ավելի լավ ընկնեք գերի ոստիկանության կառավարության ձեռքը, նրանք ձեզ ամեն ինչով լավ կապահովեն, հետո հետ կուղակեն, կարող եք չան հանգստանալ, այնպես որ իրենք այսպես այստեղ չեն անհանգստանում, որտեղ իրենց ոչ բռնող կա, ոչ մի բան, իրենք զգում են ինչպես իրենց տանը։ Ինչևէ, ժամ առաջ պիտի ղեկավարությունը պահանջի, որպեսզի իրենք թուրքերը վերադարձնեն իրենց քաղաքացուն, սա շատ լավ պատճառ է, եթե ոչ, ուրեմն մենք բացում ենք տարօրելով ձեր կանաչա, չգիտեմ ինչաներին, այդ ժեխին, մենք
Ուրեմն մտնում ենք, ճանապարհը բացում ենք եւ մտնում ենք եւ վերջ։ Ամեն ինչ շատ պարզ է։ Ինչևէ, ես ասում եմ, որ ինչով է բացատրված, իմ կանխատեսումը ինչով է բացատրված, եթե կա այս լավ իրավիճակը, լավ իրադարձությունը, ինչու դա չի կատարվում։ Շատերն են հասկացել, ես պարզապես ներկայացնում եմ այն, ինչ տեղի ունենում, ցույց է տալիս կարտան։ Ես որպես աստրոլոգ պարտավոր եի դա ձեզ ներկայացնել, նույնիսկ եմ հիշեցում ձեր հետ Աննա Հակոբյաններ, աստղաբան, հոգեբան, իսկ մենք արդեն հաջորդ անգամ վիդեոյով տեսալովակով կհանդիպենք։ Այսքանը, առայժմ լավ եղեք։